Aveli vorakial barcrakar cu arțunavet, măsamăter chiar tadruțiam spahvoh becom product în cheruțiună verea zimbele, nor, jamana kakit, vorakakan e vam vătan guțiam pahancineri apahovman, miciasca in ceapanișneri în hamapata scan sarca vorumnerov. Leasingit saragrov zerkeng berel, pate tavorman sarca vorumner, e hovatsman hamakar cher. În ce arțun cum sparogii nergați nu meng el aveli hermetic, e jamana kakit pate tavorman, măsamăter, în ce barcrațrele. Mer mărțuna cuțună, tegacan e varta sa mania și canerum, încheluțunum nerdervați să isoxaner cu hazar standard, vori panjnerit se vor sarca vor umnere pe chelinen, miceazgai standard nerin hama patashan, și pe snaiv pe chelinen higienic naha gățvați. Aranț ca în havăciari e vartonial tocosa druico varca vorum. Hența spai man nerne vor iura ca în ciurt în tesvarogi hamar, voci mi-a înțernătuien, ai leva în rajeștuțiun. Economica e nahara ruțiună și aruna cum e iracanat snelarta de racan ca roguțiuneri iracanat man mijoța rumă. Vori șerceanac ներում տնտեսվարողներին տրամադրվում է լիզինգի տոկոսադրույքի սուբսիդավորում։ Այս ծրագիրը նպաստում է բիզնեսի զարգացմանը, քանի որ Բեկոմ Պրոդուկտը նոր ընկերություն է և առաջնային է սպառողին հասցնել թարմ և անվտանգ սնունդ։ Այդ իսկ պատճառով ձեռք ենք բերում այն սարքավորումները, որով պահելու ենք բարձր որակը, չզիջելով միջազգային արտադրողներին։ Պետական աջակցության լիզինգի այս ծրագրով գործարարները կարող են ընդլայնել իրենց արտադրությունը խուսափելով հավելյալ ծախսերից։ Պետական աջակցության այս ծրագրի շնորհիվ Բեկոն Պրոդուկտ ընկերությունը պատրաստվում է ձեռք բերել օդհասարեցուցիչով սառնարանային սարքավորում, ապահովելու հումքի և վերամշակված արտադրանքի համար անհրաժեշտ ջերմաստիճան, բայց սա ամենը չէ։ Քանի որ մեր արտադրական քանակները տարեստարի ավելանում են ու ոչ միայն Հայաստանի շուկայում, այլ նաև ունենք մեծ արտահանման ծավալներ, մեզ համար շատ կարևոր է, որ մեր փաթեթավորման հատկապես սարքավորումները լինեն շատ բարձր որակի, ստանդարտներին համապատասխան, որպեսզի կարողանանք ապահովել այդ հերմետիկությունը։ Ծրագիրը նաև աջակցելու է, որպեսզի մենք հետագայում արտադրական տարածքները ընդլայնելու համար չբախվենք ոչ մի խոչընդոտի և կարողանանք ավելի հեշտ, ավելի էֆեկտիվ ծախսերով ձեռք բերենք այս սարքավորումները։ Ծրագրով պլանավորում ենք ձեռք բերել ավտոկլավ փաթեթավորման սարք, կիսաֆաբրիկատների արտադրության հոսքագիծ, կլիպսատոր և ներարկիչ։ Սարքավորումների ձեռքբերումը ևս կնպաստի աշխատանքի արտադրողականության բարձրացմանը։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորքյանը փաստում է, մասնավոր հատվածը բավականին արագարձագանքեց գերատեսչության կողմից առաջարկվող պետական աջակցության լիզինգի այս ծրագրին։ Արդյունքում բավականին մեծ ծավալի վարկավորում է տրամադրվել այն կազմակերպություններին, որոնք ցանկանում են թարմացնել իրենց սարքավորումները։ Այս պահին պորտֆելն արդեն իսկ գերազանցում է 150 միլիարդը։ Էկոնոմիկայի նախարարությունը սուբսիդավորում է այդ սարքավորումների ձեռքբերումը ֆինանսական ծախսերից գալի մասը, եթե լիզինգային ֆինանսավորում է եղել, ապա մենք սուբսիդավորում ենք 10% տոկոսային ծախսից մինչև 42 ամիս տևողությամբ և ևս 180 օր սուբսիդավորում ենք մատակարման փուլ։ Լիզինգի հիմնական գումարի մարման համար գործում է արտոնյալ ժամկետ, առավելագույնը 3 ամիս, դրա վճարման համար սահմանվում են դաթարի շրջաններ, տարեկան մինչև 6 ամիս ժամկետով։ Ընկերությունը, երբ որ դիմում է ֆինանսավորման, 6 ամսվա չափով ժամանակ է տրվում սարքավորումները ներմուծել, իսկ ներմուծումից հետո ևս 36 կամ 42 ամիս կախված վարկի չափից, եթե մինչև 200 միլիոն է սուբսիդավորում ենք փոքր ավելի երկար, 42 ամիս, եթե 200 միլիոնից ավել է, սուբսիդավորում ենք 36 ամիս։ Լիզինգի ծրագրի նպատակն է տնտեսվարողների համար ստեղծել մատչելի ֆինանսական միջոցների հասանելիություն, արդիականացնելու արտադրական հնարավորությունները և խթանելու նոր տեխնոլոգիաների ներմուծումը։ Քանի որ ծրագիրը ստացված է, ենթադրում եմ, որ հետագայում կլինեն նաև նոր ծրագրեր արտադրական տարածքների ընդլայնման մասով ծախսերի սուբսիդավորման, նաև ավտոպարկի թարմացման։ Գնահատելի է պետության կողմից մշակվող նմանատիպ ծրագրերը և հուսանք, որ սա շարունակական բնույթ կգրի։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։